նկատում եմ, որ վերջին տարիներին այդ հետաքրքրությունը գնալով աճում է եւ ուզում եմ հույս հայտնել նաեւ, հույս ունենալ, որ այդ հետաքրքրության աճը նաեւ պայմանավորված է նրանով, որ մեր ջանքերը Հայաստանի Հանրապետության ֆինանսական քաղաքականության, ֆիսկալ քաղաքականության թափանցիկությունը ապահովելու նպատակով տալիս է իր արդյունքները, որտեղ հանրությունը էլ ավելի մեծ հետաքրքրություն է ցուցաբերում մեր կատարած աշխատանքի նկատմամբ։ Ես մի քանի բաներ կուզենամ ասեմ ընդհանուր առմամբ անցած տարվա մեր կատարած աշխատանքի եւ արդյունքների մասին, հետո սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Նախ կարելի ասել, որ ընդհանուր առմամբ բոլոր նորությունները, որոնց մասին կարելի է խոսել, իրենք դրական են, այսինքն թե տնտեսական զարգացումները, թե մեր կայունությունը եւ մեր աշխատանքը բնութագրող ցուցանիշները բոլորը բարելավում են, դրանց մասին առանձին կասեմ։ Հիմնական ցուցանիշը բնականաբար համախառն ներքին արդյունքի աճն է։ Ինչպես գիտեք, վերջին տարիներին մենք տպավորիչ աճ ենք ունեցել այստեղ եւ ուրախ ենք նաեւ, որ այդ աճի միտումները շարունակում են լինել բարձր եւ դրանով է պայմանավորված նաեւ վերջին օրերին միջազգային վարկանիշային գործակալության կողմից Հայաստանի վարկանիշի կայունից դեպի դրական փոփոխությունը, որովհետև խնդիրը նրանում է, որ երբ որ մենք ունենք մի քանի տարի բարձր աճեր, դրանից հետո աճի տեմպը այդ բարձր բազայի նկատմամբ թուլանում է, եւ մենք ուրախ ենք արձանագրել, որ 2025 թվականին մենք էլի շարունակում ենք լինել բարձր աճի տիրույթում, կունենանք հավանաբար 5-ից 5.5-ից 6%-ի շրջանում տնտեսական աճ, իհարկե դա նաև սպասում ենք վիճակագրական ծառայության, վիճակագրական կոմիտեի հրապարակումներին, բայց ուրախ ենք, որ հունվար-նոյեմբեր ամիսներին մենք ունեցել ենք տնտեսական ակտիվության 8.3% աճ եւ միաժամանակ գնաճային միտումները եղել են թիրախին համապատասխան 3%, 3.3%-ի շրջանակում։ Մի էական կարևոր ցուցանիշ է մեզ համար հարկեր հնա բարելավումը, որը ավելին է եղել, քան պլանավորված է եղել 2025 թվականի բյուջեը, որովհետև մենք ամեն տարի թիրախավորել ենք 0.5%-ային կետով հարկեր հնայի բարելավում, եւ եթե ամեն ինչ մեր կանխատեսումների շրջանակում լինի, ամենայն հավանականությամբ մենք ունենանք 1%-ային կետով հարկեր հնա բարելավում 2024 թվականի համեմատությամբ եւ կհասնենք արդեն 24.5%-ի, ինչը մեզ մոտեցնում է կառավարության 21-26 թվականների թիրախային 25% ցուցանիշին եւ ըստ էության 26 թվականին մեր առջեւ դրված խնդիրը կատարելը առավել հեշտ է դառնում։ Սա նաև կարևոր է բնականաբար այն իմաստով, որ հարկերի հավաքագրումը բավականին դրական միջավայր է ստեղծել նաև մեր բյուջետային աշխատանքներում եւ մենք որևէ խնդիր չենք ունեցել մեր ծախսային պարտավորությունները իրականացնելու համար, ավելին մենք ունեցել ենք սպասվածից ավելի փոքր դեֆիցիտ, մոտավորապես կարելի ասել, որ 1%-ային կետով առնվազն ավելի փոքր դեֆիցիտ ենք ունենալու 25 թվականին։ Հիշեցնեմ, որ մեր պլանավորված դեֆիցիտը 5.5% էր, եւ բնականաբար սա իր դրական ազդեցությունն է ունենալու նաև պարտքի վրա, որովհետև եթե մենք պլանավորում էինք պարտքը 2025 թվականի վերջին կանցնի 50%-ից, ես խոսում եմ կառավարության պարտքի մասին, ապա ամենայն հավանականությամբ մեր հաշվարկներով կառավարության պարտքը մոտ կլինի 48.7%-ի, հիշեցնեմ, որ անցած տարվա 24 թվականի ավարտով կառավարության պարտքը 48% էր։ Սա բնականաբար նաև իր դրական ազդեցություններն է ունենում մեր վարկի սպասարկման վրա, ընդհանուր շուկայի միտումների վրա, որի մասին ես էլի կխոսեմ։ Սա ազդեցություն է ունենում նաև մեր պարտքի տոկոսների վրա, այսինքն մեր կողմից թողարկված գանձապետական պարտատոմսերի և միջազգային շուկաներում մեր արտարժույթային պարտատոմսերի տոկոսադրույքների վրա և ուրախ եմ արձանագրել, որ մենք ունենք պատմականորեն ցածր ռիսկի հավելավճար այս պահին։ Օրինակ, եթե 2025 թվականի մարտ ամսին, երբ որ մենք թողարկեցինք 10 տարի ժամկետայնությամբ եվրոբոնդեր, դրա տոկոսադրույքը 7.1% էր, և այդ 7.1%-ի մեջ ռիսկի հավելավճարը 2.86% էր։ Ռիսկի հավելավճարը դա այն գումարն է, որը պետությունները վճարում են այս կամ այն խնդիրներ ունենալու համար, այսինքն ձևավորվում է այն տոկոսադրույքը, որը ավելանում է սովորաբար ամերիկյան նույն ժամկետայնությամբ տոկոսադրույքների վրա, և այդ տոկոսադրույքը կազմում էր 2.86% կամ 286 բազիսային կետ, արդեն 2026 թվականի հունվարին այդ տոկոսադրույքը իջել է 196 բազիսային կետ կամ 1.96։ Սա նշանակում է, որ օրինակ, եթե այսպես ապրիորի վերցնենք, եթե մենք այսօր թողարկեինք այդ նույն եվրոբոնդը, որը թողարկել ենք մարտ ամսին, ապա դրա տոկոսադրույքը այլ հավասար պայմաններում կլիներ 0.9%-ային կետով ավելի ցածր։